senior dağıt kane. Ben utaur çap kaç kare utaur. Eşi ta es kaç kare konkret. 2006 tuin da anen louver. Ne zaman spiral en gerçekten sesi hana zayıfım olur. Ne zaman olur ki? Orta vesi mi akne orta Kristos parker var ya haçı bira. Eşi ta anen louver ne zaman spiral en motor sesi. Ne ay? Ha. İşte ne aslında o gerham işhane. Es kormere jura kaşe. Bu kaşeleri çok giden düşünüyorsun. De kaşes kim? Merhaba, Jerry Fogo Wagner. Christos, amen. Best.
Պետություն եւ Փառք Հավիտյանս, ամեն։ Իդեալ պետությունը բանավակի գծերի մեջ պատմանել է։ Ու օնակսա ծերուցի երեխաները, միջայլոց հանդիպում են փոքր sense խաչքար, փոքր տապանակարերով։ Մի ժամանակ այստեղ հիվանդություն ա եղել, բաղին երեխաներ են մահացել, ու այդ երեխաների ստերեոտիպ երեսմաններն ա։ Հիմա իրենք նաև տեսեք բանը, ցույցատարի ձևը, ձերքերը միշտ ուրեմն խաչաձև են դրել, եւ ոտքերը տեսեք երեխայի նման ոնց ու չէ՞, այսպես ոտքերը չէ՞, հա։ Մենք ոռման եւ հիմա ջուղան ցավոք չկա։ Եվ ամենամեծ խաչքարադաշտը դա Նորապուսի խաչքարադաշտն է, որ հիմա մենք այստեղ ենք գտնվում, եւ այստեղ 900 թե 950 խաչքար է հաշվում։ Եթե կարողանանք եղամ, ես լավ չեմ իհարկե, որ ասեմ, այնի տեսնում եք ասում։ Այդ Իհարկե ըստ երևույթին ենթադրում եմ, որ նույն մարդը չի, որտեղ Գեղամա լեռները Հայկ Նահապետի կոր Գեղամի անունով է, իսկ սա ավելի իհարկե քրիստոնեական շրջանի տապանաքար է, եւ տատիներից ասում են, որ նոր մի քիչ առաջ որ ասացի, Գեղամ իշխանը այս կողմերը ջուր է քաշել, ու այս Երևան ջրի հողովակներն են պատկերված, այսպես որ մեջիկը։ Եվ այս հատվածում եկեք տեսեք, ուրեմն Գեղամ իշխանն է Գերուխումի մեջ։ Ձեր ոսկեսը մեջիկն է, տեսեք։ Այս իր ձինն է, ծառանա իր։ Հիմա եկեք մի հատ հասկանանք որն է։ Այսի թոնիրը։ Ուրա։ Թոնիրի վրա դեմեք շամպուրով խորովածն է։ Դիջիլակցիա։ Հա, այստեղ բնավարի դրած է, գինու, հեսա, գինի, գինու շիշն է։ Ահ, ուտող խմող մարդ է, էլի։ Իսկական մասավորներ էլ հավարծի է եղել։ Տեսեք, իսկական է Գեղարքոնի մարզից, այստեղ իրան նետու աղերն է։ Այսինքն քաջել է եղել։ Զենքել է ունեցել, էլի։ Այսպես, իրան հիմնական բնութագրող բաներն է։ Այս էլ երաժիշտ է, չէ՞, հեսա, թարո ձերքին նվագում է։ Գերուխում է, էլի, այստեղ։ Տեղերում ոչ կանոնի խաչքարերը շատ են, բայց կանոնի խաչքարերը, որ նայեք, այսինքն իրենք ամբողջը նշանները բոլորը իրենց իմաստով են։ Իհարկե մեր հայկական խաչը ծաղկած խաչն է։ Ծաղկած խաչը խորհրդանշում է կենաց ծառը։ Այսօր ես ձեզ ասացի, չէ՞, հաղորդության մասին տենց խորացել էինք հիմա։ Ուրեմն տեսեք, Աստված դրախտում, կներեք մի քիչ խորանում եմ, արևի դիմացեք։ Աստված դրախտում ասում է դրես երկու ծառ՝ չարի բարու գիտության ծառը եւ կյանքի կենաց ծառը։ Ուրեմն Աստված, երբ որ մարդը ուտում է չարի բարու գիտության ծառը, Աստված կենաց ծառը պահում է։ Ու ասում է, չնի թե մարդը կենաց ծառից էլ ուտի եւ մեր նման անմահ դառնա։ Պատկերացեք, մարդը իր մեղավոր բնության մեջ ամեն անմահ լիներ, էլի, Ստալինը անմահ լիներ, կամ Հիտլերը, էլի, մարդը, կամ ես անմահ լիներ։ Հիմա եւ Աստված կենաց ծառը պահում է, ասում է, հրեղեն սրերով հսկում էին հրեշտակները կենաց ծառը տանող ճանապարհը։ Ինչ եք կարծում, չտվես տենց էլ կենաց ծառի պտուղը ես Աստված։ Ամենք ամեն իրաքի դնում ենք ստանում։ Այսօր ստացել եք ընդունելի լինի։ Կենաց ծառի պտուղը, այո, սուրբ հաղորդությունն է, որ Աստված մեզ տվեց։ Եվ խաչը դարձավ նորօրյա կենաց ծառը։ Եվ խաչի վրա պտուղա տալիս հենց Քրիստոս։ Եվ կենաց ծառի պտուղով հաղորդությամբ մենք կյանք ենք ստանում, առկայություն մտնելու հնարավորություն, անմահություն։ Հիմա ուրեմն ինչպես գիտեք,
այն խաչքարերը, որոնց վրա պատկերված է Քրիստոս, ընդհանրապես խաչքարի վրա Քրիստոս չեն պատկերում, որովհետև մենք հավատում ենք հարություն առած Քրիստոսին, այսինքն խաչին առանց Քրիստոս։ Բայց կան հատուկ խաչքարեր, որոնց վրա պատկերված է Քրիստոս, նման խաչքարերը կոչվում են Սուրբ Ամենափրկիչ։ Եվ իրենք հատուկ տոներին են տեղադրվել։ Հիմա այս խաչքարի վրա տեսնում եք Քրիստոս է պատկերված։ Սա քիչ հանդիպող խաչքարերից է, որտեղ Քրիստոս խաչյալ Քրիստոս պատկերված է։ Բայց հետաքրքիր, Քրիստոսը տեսնում եք ծամեր ունի մոնղոլական։ Այդ շրջանում Սևանի խաչքարում էլ հանդիպում են, չէ՞, բոլոր կերպարները մոնղոլական այդ ծամերով են, եւ այդ դա միտումնավոր էր արժում, որտեղ մոնղոլները մի քիչ քյալոտ էին, գալիս էին, տենում էին իրենց նմանը, հա, չէ՞, էսի աշկից մերոնք են ստե բան, հա, ասես։ Այս տրամաբանությամբ չէին քանդում, ոչնչացնում մեր մշակույթը։ Ուրեմն հիմնականում այստեղ արևն է, լուսինն է այս խաչքարի մեջ։ Հիմնականում ներքևի երկու խաչերը, որ պատկերված են, Պողոս Պետրոս առաքյալներն են, վերևի երկու խաչերը, որ պատկերվում են այս հատվածներում, դա ուրեմն պայծառակերպության տեսարանն է, խորհրդանշում Մովսեսը եւ Եղիան, որ պայծառակերպության ժամանակ երևացին։ Տեսնում եք կենտրոնում Քրիստոսը գահին նստած, եւ Քրիստոսի կողքը 4 ավետարանիչներն են պատկերված։ 4 ավետարանիչները այստեղ էլ կան։ Տեսնում եք, մի քիչ բանի տակա 4 կենթանակերպերը։ Ուրեմն Մարթը Մաթեոս ավետարանիչն է, Արծիվը Հովհանես ավետարանիչն է, Ցոնն ու Արիոսն էլ, մեկը Ղուկասն է, մեկը Մարկոսն է։ Ուրեմն հետո կանոնիկ խաչքարերի մեջ, օրինակ այս նախշերը, չէ՞, իրենք 6 հատ են անում, խորհրդանշելով առաքյալներին։ Հիմնականում ավետարանիչները կարող են կենթանակերպեր նկարացնել, վերևում 4 հատ խաչ լինի։ Ինչու են միշտ հիմնականում ավետարանիչները անում են վերևի հատվածում, քանի որ Աստծո խոսքն են իրենք փոխանցել, եւ համար Աստվածաշնչում ասում է, չէ՞, ի սկզբանե էր բանը, եւ բանն Աստված էր, եւ բանն Աստծո մոտ էր։ Այսինքն ավետարանիչների ավետարանիչները, որոնք ավետարանը գրել են եւ դա Աստծո խոսքն է, իրենք միշտ վերևում են, Աստծո մոտ են, Քրիստոսի կողքն են։ Նույն եկեղեցիներում, Նորավանք, Գանձասար, տարբեր որտեղ է, որ գնաք, ավետարանիչների կենթանակերպերը կհանդիպեք, ուրեմն գմբեթն է, գմբեթի հենց վերևում է, գմբեթի 4 անկյունն է, շատ տարածված է, եւ Նորավանքում, եւ Գանձասարում, Հովանավանք, ու համար ամենտեղ կա 4 կենթ։ Ինչքան հետագնում այդ կապենում է սովետի, չէ՞, նա տեսեք, էլի խորոված թոնիրը, խորովածը։ Ես ուրեմն էլի իշխանավոր ա եղել հաստատ։ Բայց ինձ դա ստեղծես, ինչ որ ասեմ, հաստատ ես ուտո խմել։ Դա դարիստը։ Այսի ա հետ է քիչս, թե քաչքարում։ Քաչել են, էլի, ասեք։ Օրինակ տեսեք, այս հատվածում երևում է Քրիստոս, չէ՞, ինքը մեծ։ Կողքի էլի 4 ավետարանիչ ունի։ Սուրա Քիրամը, սկսում ես Քիրամը։ Հա, ինքը շատ Քիրամը հայտնի է, քանդակագործ է։ Բայց հայկական անունը ոնց չէ, քնի քնի ինչ-որ։ Հա, ինքը հայկական ցիո ծրայն է, իսկ Քիրամը Սարոյան։ Բայց քերը փոքել են։ Բարբարոս Կիրամ են ասա, չէ՞։ Դա ինչի՞ երևակայել։
Հնջի կապատկերված է, սելի գինու տակավ ավանցրելի, հնջի կով մողոլները իվայլ են։ Հարսանիքի ժամանակ մտել բան Թե հարսնու պես են են ստեղ թաղվել էլ ես։ Ինչ աղել։ Հարսանիքի ժամանակ մտել են ու կոտոր են էլ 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 ընդհանուր հարսանիքի իրանց պատմին։ Հետո այդ քավոր որ ասում ենք, չէ քավոր։ Մենք ես վերջերս ես խոսում ենք։ Քավոր բանը որտեղից առաջացել էլ որ մի հարսանեկան խնդրիքի ժամանակ որ հարսին տարել են էլի թուրքերը, մողոլները եւ այլը։ Մեկը փրկել է, Ծծծծ նոր գորացել ասել է քավորը փրկեց, քավորը փրկեց։ Դե որ մեկը փրկեց, քավորը փրկեց։ Ուտեղից քավորի ֆունկցիան ու առաջացել է մեկը, որ այդ ընտանիքին մտերի մեկն է ու կարևոր գործողություն մի անելու իր ընտանիքի կյանքում։ Ուտեղից քավոր բառը դա ակումնաբանություն, չգիտեմ որքանով է հավաստի թե ոչ, բայց այդպեսի պատմություն կա քավորի հետ կապված։ Մեկ ձերքը քրերը Դե քաուրն էլ էլի փրկում է։ Հա։ Ոգևոր առումով։ Կարևոր ինչ որ տանիքի համար կարևոր է։ Կարելի է դիտարկել քավիչ նաև։ Ինչ։ Քավիչ, քավել։ Այսինքն դերս կային մոկր։ Հա։ Հոսանիքներին։ Քավուցան ինչ որ փորձություն ունի։ Դե հա, ճիշտ է, չէ՞ որ պիտի բարեկամ Սա եպիսկոպոս է տարված։ Ինչի՞ իմացա։ Դրան գավազան է։ Դրան գավազան է պատկերված եպիսկոպոսական։ Կա գավազան անպայման բնորոշ։ Հա, օրինակ եկեղեցում էլ կային եպիսկոպոս։ Եթե գավազանը, գավազանը կա, վարդապետական գավազանը, ասենց երկու հատ օծ է իրար հետ կամ տակից, հա։ Դա վարդապետական գավազանն է։ Արդեն իմանաս որ վարդապետական Որը շտորակ անա, ասեցի չունի բանային փոքր։ Չէ, հա, ես ուծա։ Այո, հա, սենց մի հատ, հասկացա։ Հա, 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 հ
Yeah.
ծառ է։